Բարի երեկո, եթերում Երկրի հյուրասրանը, Երկրի հյուրասրանը ես այսօր զրուցելու եմ ՀՀ գվելուցական կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեկյանի հետ, պարոն Բեկարյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերին ունենալու։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Բեկարյան, ինչ ծանր, ցավոտ, բարդ փոխզիջումներ կամ գուցե միակողմանի զիջումներ է Վաշինգտոնը ակնկալում Հայաստանից, որի մասին հայտարարում է Պետ դեպարտամենտի խոսնակը Խնդրը։ Տեսեք, ուրեմն իրենք չեն բացում այդ փակագծերը, այսինքն կոնկրետ ինչ են իրենք ակնկալում եւ այլը։ Հետևաբար, եւ չունենք դրա հետ կապված պաշտոնական որևէ այլ կողմից թեկուս հաղորդագրություն, եւ հետևաբար, այստեղ երևի պետք է անդամենը փորձել գործընթացից ելնող հասկանալ, ինչի մասին կարող է խոսք լինել։ Իսկ այս պարագայում, ուրեմն, առաջինը, մինչև կոնկրետ ինչի մասին է խոսքը, պիտի ֆիքսենք հետեւյալը։ Վերջին տարիներին Հայաստանը միայն զիջում է, Ադրբեջանը միայն պահանջում։ Երբ ուժային կենտրոնից գալիս է նման հայտարարություն, որ երկու կողմերը պիտի պատրաստ լինեն փոխզիջման կամ ծանր զիջումների, դժվար զիջումների եւ այլն եւ այլն, այդ հերթական ապացույցն է նրա, որ արտաքին քաղաքականություն գոյություն չունի, որովհետեւ երբ որ դու ունես այսքան զիջումներ և նորից ինչ-որ հավասարակշռող արտահայտությամբ գալիս է փողզիջումների հետ կապված ինչ-որ բան, դա նշանակում է, որ այն նախապայմանների լեզուն, այն նախապայմանների ձեռագիրը, որը գործում էր, աշխատում էր քո վրա, բայց այդ նույն օրակարգով Ադրբեջանը փաստորեն կարողանում է հասնել նաև միջազգայինների որոշակի աջակցության, եթե այս հավասարությամբ, այս բարակազմով ենք մենք սա լսում։ Սա շատ ծանր երևույթ է, որպես այսպիսին, սրա մասին խոսել ենք բազմիցս, կանխատեսել ենք, որ այս ախորժակ գրգռող և անընդհատ հանձնող մոտեցումը չի մոտեցնում խաղաղության, չի դարձնում մեզ խաղաղությունը ավելի տեսանելի կամ ավելի հասանելի, ընդհակառակը, ընդհակառակը, այսինքն այդ մեծացող ախորժակին ենք Ադրբեջանը անընդհատ պահանջում է, ինչ հանում միջազգային այս պարագայում, հիմա Միացյալ Նահանգների օրինակով, հա, ինքը ունի նպատակներ, այդ նպատակներին հասնելու համար, եթե այս կողմը պատրաստ է նրա թելադրանքով ինչ-ինչ բաներ զիջելու, լրացուցիչ զիջելու, էլի զիջելու, շարունակելու, ստանալ առավելագույնը, իրան դա չի հուզում, իրան հուզում է արդյունքը, իսկ այդտեղ թե որ կողմի հետ ինչ կատարվեց եւ այլն, սա արդեն ինչու է արևմուտքը այդքան արագ ուզում խաղության պայմանագիրը, ուրեմն, բայց երևի հետո կվերադառնանք, թե ինչ կարող է լինել սրա, ուրեմն, ինչու է արևմուտքը ուզում արագ խաղության պայմանագիր, տեսեք, սա արևմուտքի ընկալումով փորձենք այս պարագայում օգտագործել նաև Միացյալ Արևմուտք եզրույթը, հա, որտեղ անկախ ինչքան իր այս տարբերությունն են, բայց կա հարցեր, որ մոտեցումը դիրքորոշումը սինխրոնիզացված է։ Արևմուտքի ընկալմամբ, եթե չկա հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, չկա Ղարաբաղյան կոնֆլիկտը, չկա հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, ավելին, եթե չլինի հայ-թուրքական, ուրեմն, խնդիր, պրոբլեմ եւ այլը, դա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնության մոտիվացիան գտնվելու տարածաշրջանը վերանում է։ Այսինքն իրենց ընկալումը սա է։ Այդ ընկալումը նոր չի, ի դեպ, իրենք այդ ընկալումը ունեցել են տարիների ընթացքում տարածաշրջանում եղած, ստացված իրավիճակով պայմանավորված եւ այլն եւ այլն։ Հիմա կարելի է վիճել, որ այս ընկալումը ինչքանով է օբյեկտիվ, ինչքանով է սուբյեկտիվ, եւ արդյոք սա պարզ բանաձևային պատասխան այն բոլոր խնդիրների, որոնք կա, սա ուրիշ հարց է, բայց իրենց ընկալումը այսպիսին է։ Եվ հետևաբար իրենց ընկալումից ելնելով, իրենց պատկերացումն է, որ եթե արագ ստորագրվի խաղաղության պայմանագիր, հետևաբար հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, ես պատկերացնում եմ, իրենք արդեն Ղարաբաղյանի են փակում։ Միա դեր արդյունքում, եթե հայ-ադրբեջանական կոնֆլիկտը չկա, շատ լուրջ Ռուսաստանի տարածաշրջանում լինելու մոտիվացիային, մոտիվատորին հարվածը հասցվեց։ Եվ սա ուղիղ ճանապարհ է Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղելու փորձերի։ Սա իրենց ընկալումն է, իրենք սա փորձում են կյանքի կոչել։ Հիմա, ինչպես ցույց տվեցին վերջին տարիները, այդ ընթացքում ում շահերը ինչքան է ոտնահարվում, ինչ է կատարվում արդարության կամ արդարության սկզբունքի հետ, չի հուզում ընդհանրապես, այսինքն նա պատրաստ չի զիջել, դու պատրաստ ես զիջել, դե արագացրեք։ Պարոն Բեկյան, դուք ասում եք ամեն անգամ անցնելով, դուք ասում եք, թե հա միջնորդներին բնորոշ վարքագիծ է, ով ավելի թույլ է եւ պատրաստ է, նրանց էլ պանջվում, բայց դուք ասում եք հավասարության նշան են դնում հայտարարության մեջ, գուցե, բայց իրականում արդյոք մենք սպասենք, որ Ադրբեջանը նույնպես զիջման է գնալու, կամ արդյոք իսկապես նրանք Ադրբեջանից նույնպես ինչ որ զիջում են ակնկալում, երբ ասում են փող զիջումներ, որովհետեւ այստեղ գուցե սցենարը շատ ավելի վատն է, քան հավասարության նշանը։ Ուրեմն, մինչ օրս, եթե մենք ֆիքսենք 44 օրյա պատերազմ եւ հետագա ողջ ընթացքը 20 թվականից սկսած, ուրեմն, որևէ իրական
կոշտ վարքագից չի ցուցաբերվել Ադրբեջանի նկատմամբ, որով նրան հարկադրեին, պարտադրեին, հորդորեին գնալու ինչ-որ զիջումների։ Ուրեմն, ընդամենը հիշեցում, հա, Ադրբեջանը իրականացրել է հերթական ագրեսիան 20 թվականին, ուրեմն դրանից հետո Ադրբեջանը իրականացրել է ագրեսիայի բոլոր հնարավոր ձևերը Արցախի Հանրապետության նկատմամբ, ներառյալ բլոկադան, հետո անգամ էթնիկ զտումը եւ այլը եւ այլը, ուրեմն այդ ողջ ընթացքում անգամ ինչե բլոկադան չի պաշտպանել, չի պահպանել այն պարտավորությունները, որը ստանձել է, անընդհատ ունեցել է բազմաթիվ խախտումներ։ Ադրբեջանը առ այսօր իր տարածքում ունի պահվող անձինք եւ գերիներ եւ գումարած դրան պատանդի կարգավիճակով կամ քաղբանտարկյալի կարգավիճակով, ինչպես կուզեք, հա, Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացիչները, ուրեմն Ադրբեջանը մի շակ տեղերում այսօր իր զինուժով գտնվում է ագրեսիայի արդյունքում Հայաստանի սուվերեն տարածքում, դե հիմա մի հատ եկեք փորձենք հասկանալ, որտեղ տեսանք Ադրբեջանի զիջում։ Եվ այս ողջ ընթացքում հայաստանյան իշխանությունները անընդհատ քայլ քայլի հետևից զիջումների տրամաբանության ձեռագրի եւ ընթացքի մեջ են, եւ ավելի վատ, մի հատ էլ ահաբեկելով սեփական ժողովրդին, որ սա չանենք, պատերազմ կլինի, իսկ պատերազմը պարտությունը նույնականացված է, եւ այլ եւ այլ։ Բայց ամբողջ խնդիրը կանում է նրանում, որ ճշմարտությունը լրիվ հակառակի մեջ է։ Այսինքն, այսպես էս դու պատերազմ մոտեցնում ու պատերազմ բերում կամ բերում էսկալացիա եւ այլ եւ այլ։ Երբ որ չկա ընդհանրապես որևէ արդեն կարմիր գիծ, որի վրա կանգնած ես եւ ասում ես դրանից այն կողմ հնարավոր չի։ Բերեք պարզագույն օրինակը, ի դեպ ձեր ասած առաջի հարցի հա, ցավոց զիջումների նաեւ համատեքստում։ Ինչ սպասենք նկատի։ Այո, այդ թվում, ուրեմն ինչի բերեցիք, հասցրեցիք, ուր բերեցին, հասցրեցին, այսպես կոչված այդ արևմտյան Ադրբեջանի հետ կապված այդ ողջ ընթացքը, ինչ որ Ադրբեջանը տանում էր։ Այսինքն, այնքան որևէ փուլում սրան չեղավ հակազդեցություն, որ այսօր մի հատ նայեք Ադրբեջանի ամբողջ ռոպագանդան ինչ է սրանից սարքում։ Եվ արդեն երկրի առաջի դեմքի մակարդակով, ասում եմ, եթե հանգարց խոսք վերաբերի արցախցիների հետ հանդիպման, արցախցիների որևէ վերադարձի եւ այլի վերաբերյալ, դա միայն կարող է նայվել սիմետրիայի մեջ մեր արևմտյան Ադրբեջան վերադարձի հետ կապված։ Հիմա նայեք, մեր դիվանագիտությունը այստեղ քար լուր է։ Տեսեք, այս օրվան, որ արդեն առաջի դեմքով դա հայտարարվում է, իրենք երկար ընթացքով են հասել։ Իհարկե։ Հիմա այդ ողջ ընթացքին իրենք այնքան չեն ունեցել համարժեք հակազդեցություն, իդեպ ստեղը շատ հետաքրքիրել է մետքը, տեսեք։ Ուրեմն, սա զուտ նաև, որ մեր հայրենիքը պատկերացնի, հա։ Երբ 20 թվականից հետո խորթային լեզվով ասած լղիմ հարակից շրջանները արդեն անցած էին Ադրբեջանի վերահսկողությանը, ուրեմն եթե մենք անդրադառնանք փախստականների թվերին առաջի պատերազմի ընթացքում, ուրեմն Ադրբեջանը լքած հայերի եւ Հայաստանը լքած ադրբեջանցիների, հա, քանի դեռ այդ հարակից շրջանները գտնվում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերահսկողության ներքո, այդտեղ թվերի հետ կապված ադրբեջանցիների թիվը ինչ որ առավելություն ուներ։ Առավելություն հիմա հակառակն է։ Հիմա երբ որ այդ շրջանները գտնվում են Ադրբեջանի, գտնվում էին արդեն Ադրբեջանի վերահսկողության ներքո, ուրեմն Ադրբեջանը լքած հայերի թիվը ավելի մեծ է։ Հիմա ես տարսեմ պարզ հարց։ Չենք հակադրում։ Ինչի վրա է հույսը դնում Ադրբեջանի նախագահը, երբ որ սա հասցնում է բոլոր հնարավոր ազդաններ, այն պարագայում, երբ որ այն մյուսի ունեցած այդ նույն խնդրի ներքո թիվը ավելի մեծ է։ Հույսը դնում է պարզ մեր չհակադրության եւ լռության վրա։ Դե հիմա դա մենակ դառնում է չհակադրություն թե լռություն, թե կարելի է այդտեղ նաեւ դիտարկել տարբերակ, որ կա վստահություն, որ ոչինչ չեն անի դիմացը։ Դե դա վստահություն, որ կլռեն։ Դե հիմա այդ վստահությունն էլ որտեղից է գալիս։ Որտեղից կարա մարդու մոտ գա վստահություն։ Ձեռագրից, պայմանավորվածությունից, ինչից։ Այսինքն այս ողջ ընթացքը Ադրբեջանը սա բերեց հասած այդ կետին։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Կզարմանանք շատ, որ այդ կոչվող ցավոտ զիջումների մեջ այս թեման լինի։ Կզարմանանք շատ, որ այդ ցավոտ զիջումների մեջ
այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեման լինի։ Պարոն Բեկան, միջև Զանգեզուրի միջանցքին հասնելը, այն թեման ուզում եմ զարգացնել, նաև վերադարձի հարցը, հա, այսպես ասած վերադարձի։ Իրենք նաև խոսում են ոչ միայն վերադարձի մասին, այլ միջազգային երաշխիքներով, երաշխավորներով եւ այլև, ասում է, մեզ վստահելի, մեզ համար վստահելի պետության ներկայացուցիչներ, ու այստեղ մեզ համար ակնհայտ չէ, որ դա լինելու է Թուրքիան, ու հստակ պատրվակ, որ թուրքական զորքը օրինակ ներխուժի Հայաստանի տարածք։ Տեսեք, Աննա ջան, ես իրենց ասած խաղաղ ճանապարհով։ Ես մեր գործընկերներից էլի առիթ եմ ունեցել այս հարցի հետ կապված մտածում ասելու։ Տեսեք, ես անգամ չեմ ուզում քննարկեմ ինքը դրա ներքո որ երկիր էի նկատի ունի։ Որտեվ եկին դեթե միակողմանիորեն ինքը սրանել է հասը։ Աստված մի արարցե։ Միակողմանիորեն սրանել է հասը, հա։ Ուրեմն հավատացեք, այդ վիճակը արդեն այնքան ծանր ա ու բարդ, որ այդ արդեն որ երկիրն է խնդիրը, չասեմ, է երկրորդական է, արդեն ակտուալության իմաստով շատ լուրջ խնդիրների արդյունք է։ Հետևաբար, տեսեք, ես չեմ ուզում իրենց օրակարգը մենք ներս բերենք, ես չեմ ուզում իրենց ռոպագանդան մենք ներս բերենք, բայց միևնույն ժամանակ ես տեսնում եմ, զգում եմ, հասկանում եմ, որ այդ մարդկանց աշխատանքը արդյունք է տալիս, երբ որ դիմացը ոչինչ չկա, չկա։ Եվ ես նորից եմ կրկնում, ընդամենը այդ նույն Միլերից ինչից սկսեցինք, հա, ուրեմն ընդամենը այդ արտահայտությունը ուղիղ ապացույց է արտաքին քաղաքականության չգոյության։ Ուղիղ ապացույց է այսօրվա իրավիճակում ունենալ նման արտահայտություն։ Հիմա պարոն Բեկան, Զանգեզուրի միջանցքին անպայման անդրադառնալու ենք, բայց այստեղ մեկ հարց. արտաքին քաղաքականության չգոյություն եւ Հայաստանը եւ Ադրբեջանը պնդում էին, որ չեն վստահում առհասարակ միջնորդներին արտաքին քաղաքականությանը, հա, դե պարզ էր ամեն մեկը իր ինչ որ դրդապատճառներից եւ շահերից ելնելով, եւ որոշել էին տետատետ բանակցել, նույնիսկ ոչ տետատետ, այլ ինչ որ հերավար թղթեր էին փոխանակում, միասին ասում էին, մենք միասին առաջ ընթացը, այո, եւ շարունակում են։ Հիմա ինչ հասկանանք, արդյոք նորից գնացել են իրենք դեպի միջնորդներ եւ արևմուտքը կարողացել է Ադրբեջանին շահգրգռել եւ նորից վերել իր դաշտ, որ Վաշինգտոնում հանդիպում եղավ, հիմա արդեն Վաշինգտոնը հայտարարում է ծանր զիջումների մասին, թե երկու հարթակներ կա։ Տեսեք, փորձեմ ընդհանուր, հա, բանաձևը, բայց բերեմ նաեւ օրինակի վրա։ Ուրեմն մտածումը ընդհանուր առմամբ հետեւյալն է. բավականին լուրջ հակազդեցություն կա միջնորդական հարթակների։ Ուրեմն խոսքը վերաբերում է մի կողմից Միացյալ Արևմտյան, որը մենք տեսնում ենք թե Վաշինգտոնի դեմքով, թե տեսնում ենք Շարլ Միշելի դեմքով, Բրյուսելի դեմքով եւ այլը, հիմա դա էլ ոնց կտրանսֆորմացվի այս եվրոպական կառույցների նորոգություններից հետո, մի հարց, բայց սա Միացյալ Արևմտյանի ներքո էր, հա։ Եվ մյուս կողմից արդեն բավական ժամանակ լուր փաստի իմաստով, գործողության իմաստով ռուսական հարթակը իր միջնորդական առաքելությամբ, ջանքերով եւ այլ, հա։ Եվ այս բավականին սուր եւ խորը հակազդեցության մեջ, ուրեմն ինչ են արել կողմերը, այսպես ասենք, հա։ Ուրեմն Հայաստանը որոշ ձևերով իշխանությունները ցույց են տվել, որ իրենք հակված են այդ խնդիրները տանել արևմտյան հարթակների ներքո, անգամ որպես այդպիսին նույն կերպ առնվազն են, ինքը պատրաստական են առանց միջնորդի բանակցելու, բայց հեսա սրան եք անդրադառնանք, հա։ Ադրբեջանը այդ ողջ ընթացքում փորձել է ոչ մեկի հետ չթշնամանալ, ոչ ռուսական կողմի, ոչ արևմտյան կողմի, այսինքն բոլոր ամեն քայլից քայլ փորձել է ստեղծել իրավիճակ, որ պայմանական ասած իր համար այդ բալանսը չխախտվի եւ ինքը ոչ մեկի հետ որևէ կերպ թշնամական հարաբերություն չձևավորի ելնելով այդ խնդրից։ Հիմա եթե բերենք պարզագույն օրինակի վրա, ուրեմն տեսեք, արևմտյան միջնորդությունը ակնկալում է արագ պայմանագրի ստորագրում, ու դրա մասին էլ չգիտեմ էլ ինչ մակարդակով ասեն, էլ ոնց ասեն, ամենօրյա ենք լսում, ամենօրյա ենք լսում, հա։ Ուրեմն ռուսական կողմը բավականին լուրջ վերապահումներ ունի հարթակի նկատմամբ ընդհանրապես եւ արևմտյան միջնորդության նկատմամբ ընդհանրապես։ Ուրեմն Ալիևը փորձել է մի հատ իշխոր բանաձև գտնել, որը հրապարակվեց ընդհանրապես վերջերս, հա։ Ուրեմն ես իր բարերով փորձեմ, հակված եմ ավելի, որ ոչ թե ստորագրվի խաղաղության պայմանագիր, որի հետ կապված էլ կան նախապայմաններ, դա, այլ ուրեմն նախաստորագրվի փաստաթուղթ սկզբունքների վերաբերյալ, անգամ հիշել է Մադրիդյան սկզբունքների մեթոդաբանական նմանությամբ, այսինքն այն սկզբունքները, որ ինքը չէր ընդունում, այո։ Հիմա այսինքն ինչ հասա իրականության մեջ, ինքը լուծում է սրան երկու հարց, երկու խնդիր, իր համար շատ լուրջ, այսինքն
Սա հնարավոր է վաճառել ռուսներին, բայց ես չգնացի, չեն խաղաղության պայմանագրի ստորագրեցի։ Այս թուղթը ընդամենը նախաստորագրած սկզբունքներ է։ Հետևաբար ես ձեր հետ կոմունիկացիան, ես ձեր հետ ձեր շահերի և այլի ամեն ինչը պահել եմ։ Մյուս կողմից է փորձում է վաճառել արևմուտքի վրա, որ դե հիմա դուք ուզում էիք արագ արդյունք, մենք ձեր ներքո սա ստորագրեցինք, բայց ամենակարևորը իր համար, սրա ներքո չի գնում ստորագրելու խաղաղության իրական պայմանագիր, մտածելով, որ ինքը Հայաստանից դեռ բավականին լուրջ կորզելիքների ցանկ ունի։ Պարոն Բեկարյան, բայց արդյոք նույնիսկ այս սկզբունքները ստորագրելը արդեն հիմք չէ, որ Ադրբեջանը ստանա շատ ավելին, հա, այսինքն ոչ թե սա մի կողմ դնի և փորձի Հայաստանի ինչ-որ պահանջներ ներկայացնել, այլ պարզապես գրի ինչ-որ կետեր, հետո այդ կետերը ցանկացած ձև մեկնաբանի, օրինակ նույն տարածքային ամբողջականության կետ։ Խնդրեմ։ Նայեք, էլի, մենք ստիպված ենք ելնելով իրավիճակից անել դատողություններ, բայց երբ որ մենք չգիտենք անգամ հիմա սեղանին սկզբունքների փաստաթուղթ կա թե չկա, իսկ հայկական կողմը ասենց շատ լրջորեն շարունակում է լռել, փաստաթուղթը ուրա հասել իրենց ինչա ներկայացնում, Ալիևի պնդածը փաստաթղթավորած է թե փաստաթղթավորած չի, իրանք այդ սկզբունքների մոտեցմանը հակազդում են, իրենց հիմնավորումը որն է ընդհանրապես, ինչ չկա։ Հետևաբար այդտեղ կարելի ընդհանրապես փորձել ձեռագրի ձեռնելով եզրակացություններ անել, ինչ ուզեք այդտեղ կարող է լինել, ինչ ուզեք։ Այսինքն սկսած նրանից, որ Ադրբեջանը չի հենվում Արմաթի հռչակագրի վրա, Ադրբեջանը այս ողջ ընթացքում բոլոր հնարավոր ձևերով բոլորին հասկացրել է, որ իր համար այդ Արմաթի հռչակագիր կոչվածը դոգմա չի։ Իսկ ինչ հասա նշանակում, որ ինքը նույն տարածքային ամբողջականության խնդիր է 29,780-ից և այլը 1,400 կիլոմետրով, սա էլ է հարցականի տակ դնում, առնվազը չդիտարկելով իր հիմա Հայաստանի սովերեն տարածքից դուրս գալու խնդիրը, էլ չեմ ասում կարող է նաև նորախոշակ։ Սա մի էական էլեմենտ։ Եվ ինքը սրա հետ կապված ուղերձները տվել է բազմաթիվ ձևերով։ Ես պարզագույն օրինակը դրանից հիշեցնեմ, հա, իբրև թե սահմանազատման սահմանագծման գործընթաց, որտեղ դեռ սահմանազատում սահմանագծում չկա, էլի։ Այն ինչ որ կատարվում էր Տավուշում, հա, հողում էին, չէ՞, արել հայտարարության մեջ Ալմաաթային և բոլորը հողում ոնց էին արել։ Շատ կարևոր է սա։ Ես հենց այդ օրինակն էի ուզում բերել։ Ուրեմն հողումը անում է այդ հանձնաժողովների փաստաթուղթ ասացում, հետևից ասում է, բայց ուրեմն եթե այլ սկզբունքներ ընդունվեն խաղաղության պայմանագրով, դա առաջնահերթ է, այո, սրանից լավ ոնց լինի պարս սևը սպիտակի վրա թղթին հանձնած, որ իր համար Ալմաաթան դոգմա չի և հեշտ տրիվիալ չի, որ ինքը Ալմաաթայի վրա հենված շարունակելու է գործընթացը, սա եթե վերաբերվում է տարածքային ամբողջականություն, Ալմաաթի հռչակագիր և այլը։ Երկրորդ, նույն Զանգեզորի միջանցքը ինչի մասին խոսում էինք, երրորդ, նույն անկլավների հետ կապված խնդիրները, հա, չորրորդ, նույն այդ արևմտյան Ադրբեջան կոչվածը, և այլը, և այլը, այսինքն ինչ կունենան և ինչ տես կունենան այս սկզբունքները, ինչ հնարավոր ամենավատ պատկեր կարող եք պատկերացնել, կարող եք ձեզ թույլ տալ պատկերացնել, որովհետև մինչ այս եղած ձեռագիրը հայաստանյան իշխանությունների, հա, տալիս է բավականին լուրջ հիմքեր, բավականին լուրջ մտահոգություններ ունենալու։ Էլ չեմ ասում այդ նախապայմանների լեզուն ու սահմանադրության փոփոխության խնդիրը։ Ուրեմն տեսեք, երկիրը դնում է քո առաջ նախապայման սահմանադրության փոփոխության, տեսնելով դրա տակ իր տարածքային ամբողջականության նկատմամբ նկարտումներ և այլ և այլ, բայց դա անում այն երկիրը, որը քեզանից շատ ավելի ծանր ձևով իր սահմանադրությամբ քո տարածքային ամբողջականության նկատմամբ ունի նկարտումներ։ Այո։ Եվ դրա մասին էլի դուք տեսնում եք դրա նորմալ հակազդեցություն։ Եվ մենք նրանց տարածքային ամբողջականությունը ճանաչել ենք հենց նրանց սահմանադրությամբ։ Ահա, դե հիմա ես էլ ձեզ ասում եմ, դուք հիմա տեսնում եք նորմալ հակազդեցություն, դուք տեսնում եք տրամաբանական գործընթաց։ Եվ վերջը, այդ այսպես կոչված իբրև թե առանց միջնորդների բանակցության մասին էլ եկեք, հա, երկու բառ։ Սեղանի շուրջ ասում է հարցեր ենք լուծում։ Ուրեմն եթե սեղանի շուրջ Թուրքիան չկա, Թուրքիան չկա Ադրբեջանի հետ, Ադրբեջանի կողքին, Ադրբեջանի թիկունքին, Ադրբեջանի հետ ամեն ինչը պատրաստած եւ այլ եւ այլ, իհարկե կա։ Էլի չտի լինի, որ դրան համաձայն։ Այսինքն միջնորդը Թուրքիան է։ Դե հիմա նույնիսկ եկել անունը դնում ենք առանց միջնորդ, բայց Ադրբեջանը հանդես է գալիս տանդեմի կողմից։ Որպես այդպեսին։ Հիմա սա եղավ առանց միջնորդ, եթե երրորդ չկա։ Կամ եթե եղավ առանց միջնորդ, եթե կարելի է այդպես անվանել, դրանով կարելի է երջանիկ լինել։
Որպեսզի դու ում դիմաց ես նստած ու ում պահանջներն ու նախապայմաններն ես կատարում, առանցիններան, առանցիններան երկուսին իրար հետ։ Այսինքն սրանք բոլորը հարցեր են։ Եվ առավելևս, հա, ուրեմն տեսեք, կա ընդհանրապես միջազգային փորձ կա, միջազգային պրակտիկա կա կոնֆլիկտների կարգավորման բավականին լուրջ հարուստ կուտակված, ուրեմն յուտ կա։ Չէ, մի հատ էս փորձեք սենց կողքից նայել ու պատկերացնել, էլի։ Այս իրավիճակում են մեկ անընդհատ սպառնալիքի ներքո քեզ տանում ազիճումների, և դու շատ հնարավոր տարբերակ կա։ Ուրեմն նա քեզ ստիպում է, դու զիջում ես։ Ուրեմն կամ զիջում ես, որովհետև չես կարողանում դիմագրավել, բայց դա էլ հարց է, չէ՞, առաջալ, իսկ ինչ ես անում, որպեսզի դիմագրավես։ Կամ երկրորդ տարբերակ, կամ երկրորդ տարբերակ, միասին ինչ-որ ծրագիր եք իրականացնում։ Իսկ երրորդ տարբերակ կա ստեղ։ Հիմա այսինքն ո՞նց է լինում, որ դու առաջինը պիտի ուզես, որ դա լինի միջնորդով, որ վիճակ բալանսավորի, որ ինչ-որ արդարության նորմեր սկզբունքներ գործեն, միջազգային իրավունքի նորմեր սկզբունքներ գործեն, բայց դու հակված ես առանց միջնորդի բալանսը։ Դե ո՞նց է ստացվում այդ տրամաբանությունը։ Գուցե որովհետև Հայաստանը շատ է ցանկանում գոնե մեկ ամսում խաղության պայմանագիր կնքի և իսկապես մտածում է, որ խաղության պայմանագիրը բերելու է խաղություն։ Եկեք, ուրեմն, այդ խաղության պայմանագիր արտահայտությունը երբևէ չխառնենք իրական խաղաղության հետ, որովհետև դրանք իրարից ահավոր տարբեր բաներ են։ Չէ, նկատում եմ, գուցե իրենք իսկապես հավատում են, որ դա խաղաղություն է բերելու, այն սահմանակարերը, որ դրել են խաղաղություն է բերելու։ Ես ավելի հակված եմ, որ իրենք անգամ դա են PR-ի վերածել, քան թե իրենք հավատում են։ Իդե պարոն Բեկյան, քանի որ սահմանազատումից խոսեցինք, հուլիսի 1-ին պետք է կանոնակարգը հաստատեին։ Ինչ եղավ։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը պարզապես Տավուշից զիջումներ գործեց եւ այլևս այս գործընթացը ոչ մի շարունակություն չի ունենալու։ Ну էլի, նույնն է, էլի։ Չկա որևէ պաշտոնական հստակ հաղորդագրություն պատճառի վերաբերյալ։ Հաղորդագրությունը այն է, որ դեռ նախագծեր են փոխանալու։ Այսինքն պատճառ չկա որևէ կերպ երևացող, հա, հետևաբար էլ կարելի ընդհանրապես փորձել եզրակացնել։ Իսկ փորձել եզրակացնելիս կանգնում ենք հետևյալի առաջ, ուրեմն, որպիսի իրականացնեն մինչև վերջ իրենց ուզածը կամ իրենց պայմանավորվածը, ուրեմն Տավուշում, մի քանի պաշտոնյայի կողմից հնչում էր, որ օրինակ մյուս հատվածը կլինի հատված, որը խնդրահարույց է արդեն Ադրբեջանի համար եւ զիջումները դեպի Հայաստան պիտի լինեն։ Օրինակ Սյունիք, օրինակ Ղարաբաղ։ Սկզբունքն եմ ասում։ Հիմա հետեւաբար էս իրավիճակը ցույց է տալիս, որ Ադրբեջանը համաձայն չի նման բան անել։ Եվ ավելին ամենամեծ հավանականությամբ էլի ինչ որ հատված է պահանջում, որտեղ էլի մի բան ստանա։ Եվ հիմա դրա ներքո ձգձգվում է։ Չգիտեմ։ Կամ ձգձգվում է, որովհետեւ արդեն չկա ցանկություն Ադրբեջանի կողմից այդ գործընթացը շարունակելու։ Այլ կա արդեն ավելի նոր իր սեփական ցանկությունների բավարարման հնարավոր գործիք, անունը խաղաղության պայմանագրի սկզբունքների նախաստորագրում։ Բարդ է ասել, իրականում բարդ է, բայց նորից եմ կրկնում, ամենացավալին կանում է նրանում, որ մենք արդեն ոչ թե վերլուծությունը անում ենք տրամաբանության հիմքերով, այս ամենացավալինը, մենք վերլուծությունը անում ենք ցուցադրած ձեռագրի հաջորդ հնարավոր քայլի կապչունի պետրամաբանությունը, ու կապչունի պետրամաբանությունը, որովհետև այդ ողջ ընթացքը տրամաբանություն չի ունեցել, հա։ Այսինքն մենք արդեն շարժվում ենք գժի կանխավարկածով գնալիք, եւ սա ամենածանրն է, երբ որ դու գործընթացը, երբ որ աշխարհը քո կողքը ինչպես է երում, բայց դու ստեղ մտածես մի հատ գործընթաց, որի մեջ չկա ոչ տրամաբանություն քո ազգային պետական շահերի ներքո, ոչ կա տրամաբանություն տարածաշրջանային, ոչ կա տրամաբանություն աշխարհակաղակական, չկա այդ տրամաբանությունը։ Այսինքն եւ հետեւաբար արդեն այդ վերլուծություն ասվածը ուղակի դառնում է ձեռագրից բխող հաջորդ քայլի կանխատեսում, մյուս քայլի կանխատեսում, իրենով ոչ մի լավատեսության հիմք չբերող ընդհանրապես։ Պարոն Բեկարյան, Գանգ Զանգեզուրի միջանցքին ասում եք Թուրքիան այսպես թելադրողն է, կուրատորն է, Թուրքիան էլ վերջերս մեզ ասաց խաղության պայմանագրի վերջնակետը պետք է լինի Զանգեզուրի միջանցքը, շատ բաց տեքստով։ Աշխատանքի բաժանում ունեն Անայի ջան։ Ամեն մեկը մի բան չի ասում։ Հա, ուրեմն Կալիևը էլի օրերի տարբերությունա, չէ՞, ասաց, որ չի լինի խաղության պայմանագիր, եթե չլինեն սահմանադրության փոփոխությունները։
Հա, որ մի անգամից մեկը ամբողջ չասի։ Էրդողանը այդտեղից ասաց, որ վերջի կետը Զանգեզուրի միջանցքն է։ Դա շատ նորմալ աշխատանքի բաժանում են արել մարդիկ։ Այն մեր զրույցի նախորդ հատվածից է, նրա պահանջը միացյալ պահանջները։ Եվ այդ կատարման ժամանակացույցը, որպես այդպես։ Հիմա տպավորություն է, որ իսկապես այս պահի դրությամբ կոնսենսուսով բոլորը մեր առջև Զանգեզուրի միջանցքի խնդիրն են դրել, այ եթե ասենք բոլորը ամեն մեկը մի պանջ է ներկայացում, բայց կոնսենսուսը, հա, այսպես կարմիր թելով Զանգեզուրի միջանցքը, որովհետև նույն արևմտյան, ինչու եմ ասում, նույն արևմտյան իշխանները, որ գալիս են ամեն օր, ենկանթատ ասում են, մեզ պետք է խաղաղության պայմանագիր, որ վերջապես այդ երթուղիները բացվեն։ Տեսեք, կոնսենսուսը շատ, ուրեմն, հարաբերական է, եւ մասնակի։ Այսինքն, եթե այսպես, հա, մենք կտրենք գործընթացից միայն զուտ իդեան, որ այդ կոմունիկացիան գործի, այո, բոլորը ուզում են այդ կոմունիկացիան գործի, բայց այդ կոմունիկացիան գործելու հետ կապված կողմերից յուրաքանչյուրը իր նկատառումներն ունի եւ հենց դրա վրա էլ քաղաքականությունը կառուցվում է։ Այսինքն, եթե Միացյալ Արևմուտքի համար շատ կարեւոր է, որ այդ կոմունիկացիան բացի Ռուսաստանը չվերացնի, թքած ունի անունը ինչա դեր Զանգեզուրի միջանցքը, չգիտեմ ինչ ճանապարհը, թքած ունի իրականում, հա, ուրեմն թքած ունի նաև նրա վրա, թե այդտեղ այդ վերահսկումը իզովա իրականացվում միայն բացառություն, այդտեղ ռուսական հետք չլինի, ռուսական ներգրավվածություն չլինի, չի ասվում բացահայտ եւ որևէ կերպ հակար դա դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն ինչ որ նոր հնարավորություններ չընձեռի, այլ հակառակը լինի։ Այո, արդյունքին սա է, այսինքն բացառում ենք նրանցը, այդ գործումը, հիմա այդ գործումը ո՞նց է գործում։ Այսինքն գործումը ապեղ վերել են լոգիստական, լոգիստիկ իշխոր ծառայություն եվրոպական, որ նաեւ իրականացնում։ Գործումը կիրառել են Կարինինգրադի մոդել, չի հուզում։ Նրան հուզում է մենակ դա։ Հիմա եթե խնդիրը վերում ենք դեպի Իրանի Իսլամական Հանրապետություն, նրա պարագայում ստեղ խնդիրը կանոնում են Իրանում, որ դա որևէ կերպ բաց, փակ, կիսաբաց, իր մեջ չպարունակի էլեմենտ տարածքային ամբողջականության հարցականի տակ դնելու եւ արդյունքում պատկերացնում ենք, չէ՞, ճանապարհը Խաչաձևը, իրենց հետ ճանապարհի վրա որևէ խնդիր բերելու։ Եթե գնում ենք դեպի Ռուսաստանի Դաշնություն, այո, ուզում են այդ կոմունիկացիան գործի, իրենց վերահսկողության ներքո, ինչպես ըղել է ստորագրությունը նոյեմբերի 9-ի 10-ի տեղարչի գերակոմ հայտարարության։ Հետևաբար կոնսենսուս, որ այդ ճանապարհը, այդ կոմունիկացիան պետքա, այո, արկա է, բայց այդ կոնսենսուսի ներքո բոլորի պատկերացումները խիստ տարբեր են միմյանց։ Ես կոնսենսուսը չհստակեցի, նկատնեի Արևմուտք, Թուրքիա, Ադրբեջան հավասարապես հիմա ճշում են գործադրում, որ ի հաշիվ Ռուսաստանի եւ Իրանի միջեւ։ Դեսեք, ես էլա բավականին հետաքրքիր, նայեք, որովհետեւ ինքն էլա մտնում նույն տրամաբանության մեջ, ինչի մասին խոսում էինք, որ Ադրբեջանը ամեն կերպ փորձում է որևէ մեկի հետ չդշնամանա, հա։ Ադրբեջանը դիրքավորվել է, որ ինքը այդ միջանցքը ուզում է, բայց ինչ պայմաններով է ուզումի վրա, ինքը կոնկրետություն չի բերում։ Այսինքն ինքը երբեք չի ասում, այնտեղ պիտի ռուսները չլինեն, միանալով արևմտյանին։ Երբեք չի ասում, այնտեղ պիտի լինի այնպես, ինչպես ստորագրել էինք ժամանակին, միանալով ռուսականին, հա։ Ավելի շատ սա պատվիրակած է այդ մանյովրը քաղաքական Թուրքիային, փորձելու հասկանալ ինչ ձևով դա վերջը փաթեթավորել, որ իրաց նպատակին հասնեն, բայց էլի հիմքում ունենալով հնարավորինս ոչ մի ուղղության հետ չդշնամանալու։ Մոտավորապես սա է մտածումը։ Հիմա ես այս ամբողջի համատեքստում ուզում եմ հասկանալ Հայաստանի դիրքավորումը, աշխարհակաղակական դիրքավորումը, հա, դուք ասում եք աշխարհը փոփոխվում է, մենք տեսնում ենք ընտրություններ, տեսնում ենք եվրոպական մայրաքաղաքների ընտրություններում ինչ պատկեր եղավ, շուտով Միացյալ Նահանգների ընտրությունը գուցե առհասարակա քաղաքական այսպես կուրսը փոխվում է Միացյալ Նահանգների, Իրանում փոփոխություններ եղավ, այստեղ Հայաստանի դիրքավորումը դուք տեսնում եք, ինչ կարծես դեպի արևմուտք են գնում, ինչ որ ՆԱՏՕ-ի հետ են հարաբերություններ սերտացնում, մյուս կողմից Ռուսաստանը մեզ սպառնում է, ասում է դուք ապակայունացնում եք իրավիճակը ու այդ սպառնալիքը չես հասկանում, նկատի ունեն տարածաշրջանը պատերազմի եւ վերացնում, ի՞նչ է անում Հայաստանը։ Տեսեք, դուք օգտագործում եք եզրույթ դիրքավորումը։ Ահա։ Այդ եզրույթը չափազանց բարձր նիշա այս իշխանությունների կողմից իրականացվողի հետ համադրությամբ։ Այսինքն դա դիրքավորում չի։ Դա գլխով մի պատից մյուս պատ խփել է, նպատակ ունենալով պահել իշխանություն եւ վերջ։ Այդտեղ նստած չի ազգային պետական շահ, այդտեղ նստած չի հետևողականություն, այդտեղ նստած չի նորմալ քաղաքական տեսանկյունից դիրքավորում կամ դիրքորոշումներ։ Այդ բոլոր նորմալ եզրույթները բացակայում են։ Բացակայում են։
Նույնց եմ կրկնում։ Դա ամենօրյա պայքարը իշխանություն պահելու համար, որին երբինչ է պետք խոստանալ։ Այդ խոստացածի որ մասը անել, որ մասը չանել, հետո ոնց ձգել, որ այդ խոստման ներքո ցանկանան, որ իրենք մնան։ Սա է ամբողջ պրոցեսը։ Այսինքն խոստումները միայն արևմուտքին չեն, օրինակ։ Լավ, դուք այս ողջ տարիների ընթացքում չեք տեսել, որ այդ խոստումները բաժանվում են հնարավոր բոլոր ուղություններով, ամեն անգամ այն պահին, երբ որ այդ ուղությունից իրենց իշխանության համար վտանգի զգացողություն է առաջանում, էլի նորից եմ ասում, որովհետև դա կապված չի Հայաստանի ազգային պետական շահերի հետ, Արցախի խնդիրների հետ, չէ բնականաբար, դա ընդհանեն այդ պատից պատ տրվող, գլխով, շպրտվող, չգիտեմ ինչ գիծն է, որը որևէ պարագայում չի կարող լինել հարգանքի արժան, որևէ գործընկերոջ կողմից, որևէ։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես գործընկերությանը, գործընկերությունը ունի բանաձև։ Դու պիտի ունենաս քո մոտեցումը, քո դիրքորոշումը, քո կարմիր գծերը, դրանից ելնելով քո շահերի հետ հատվողները քո կողքը կանգնում են։ Երբ որ դու ոչինչ չունես, դու գնդակի պես ու շահի գիտակցումներ չունես, ուրեմն կորցրել ես սուբյեկտայնությունը, վերսացրել օբյեկտի, քեզ տշում են մի պատից մյուս պատ, ի՞նչ գործընկերություն կարա այստեղ բնականոն լինի։ Ամեն մարդը գործընկերություն ցույց տալու կամ շղարշի ներքո ընդհանրապես մեջը քո շահերը չունենալով, ի շահերը առաջամղելու միջև ուր կարող է, ինչ էլ այսօր տեղի անունում Հայաստանի Հանրապետության հետ, ցավոք շատ, բայց էս այսօրվա իրավիճակը։ Պամբեկան, Արցախից խոսեցիք, շատ կարճ ուզում եմ նաև հասցնենք արցախային իրավունքներին անդրադառնալ, հանձնախումբը կա արցախային իրավունքների պաշտպանության, վերջերս մենք տեսանք, որ Վարդան Ոսկանյանի գլխավորությամբ Շվեցարիայում հանդիպումներ էր ՄԱԿ-ի ներկայացուցիչների հետ, մենք հաղորդման սկզբում, հա, սկզբի հատվածում խոսեցինք, որ հստակ հավասարության նշան են դրել, հա, ադրբեջանցիների վերադարձի հարցով, այստեղից է լուր են, հիմա այս Հայաստանի քաղաքականության համատեքստում, եթե նայում ենք, ինչ որ շանսեր հավանական ականություններ տեսնում եք արցախայինի իրավունքների եւ հատկապես վերադարձի իրավունքի պատճառով։ Տեսեք, հարցը բերեք անջատենք իրարից, որովհետեւ եթե Հայաստանի իշխանությունները լինեին իրենց տեղում եւ կատարեին իրենց գործառույթները ազգային պետական շահերից բխող, ոչ այդ հանձնախմբի կարիքը կներ։ Բնականաբար, այո։ Այսինքն հետեւաբար հիմա այդ հանձնախմբի հիմնական գործառույթը ինչու՞ է կարան, եթե փորձենք շատ մարդկային լեզվով բացատրել, հա, որևէ կերպ թույլ չտալ, որ Արցախի էջը փակվի։ Աշխարհին իրական ճշմարտությունը մատուցել հնարավոր բոլոր օղակներով, որտեղ հնարավոր է հասնել, դուրը ծեծել, բացել, շփվել, խոսել եւ այլն եւ այլը, եւ թույլ չտալ, որ Ադրբեջանի այդ պլան մաքսիմումը կյանքի կոչվի, այդ էջը փակվի եւ այլն եւ այլն։ Հիմա ստեղ էլ պարսարց կա։ Իսկ արդյոք դա ինքնանպատակ է։ Ոչ։ Ինքը անմիջականորեն կապված է նաև Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահերի հետ։ Արցախի փակված էջը հավասարազոր է Սյունիքի բացված էջին։ Ցանկացած փակված էջը հավասարազոր է մյուս բացված էջին։ Եվ հետևաբար ստեղ կա խնդիր առաջինը։ Դարերով իր հողի վրա ապրած մարդը, մարդիկ հավաքական որպես, ուրեմն բռնի տեղահանման են ենթարկվել ողջ աշխարհի աչքի առաջ 21-րդ դարում։ Եվ դա հիմա փորձ է արվում մարսեցնել։ Եվ այդ մարսեցման մեջ իր բավականին լուրջ ներդրում ունի նաև Հայաստանի իշխանությունը։ Դե հիմա եթե դա մարսեցվեց, եւ մենք մեր ժողովրդի մի հատվածին իր բնորանից կտրեցինք եւ այդ իրավունքներին հետամուտ չեղանք, դա որևէ կերպ բացատրելի է, անկանելի է, տրամաբանական է, դա որևէ կապ ունի հումանիզմի հետ, մարդու իրավունքների հետ, միջազգային իրավունքի հետ։ Հիմա այս բացը փորձում է լրացնել հանձնախումբը։ Այո, բայց առանց պետական աջակցության եւ նույնիսկ ավելին ասեմ, խանգարելով, հա՞։ Պետական աջակցության։ Նույնիսկ։ Եվ այս վերջից դուք նշեցիք Շվեցարիայի հանդիպումները, հա՞։ Դե գիտեք, ՄԱԿ-ի բավականին դժ կառույցներ, ուրեմն նստավայր ունեն հենց Ժնևում, այո։ Եվ փաստացի այդտեղ նաեւ հիմա հնարավոր է եղել ներկայացնել դիրքորոշում, ներկայացնել փաստեր եւ այլը, որը ես կարծում եմ այս իրավիճակում բավականին լուրջ ձեռք բերում է նաև։ Որտեղ եմ ասում, եթե մենք լինեինք նորմալ իրավիճակում, սկզբնական պարամետրերն էլ ուրիշ կլինեին, աշխատանքի բնույթն ու ձևն էլ ուրիշ կլիներ։ Բայց նույնիսկ նկատուն եմ, եթե իշխանությունը ոչ միայն չեն աջակցում, այլ խոչընդոտում են, հնարավոր է այս հարցում ինչ-որ առաջընթաց գրանցել։ Դու տեսեք, մենք ֆիքսում ենք, գոնե դա ֆիքսում ենք, որ անկախ նրանից զրուցակից հետ ուզում է իր անունը հրապարակեն, չի ուզում իր անունը հրապարակեն, բայց ընկալումը
որ սա լուծում չի ու այս վիճակը նորմալ վիճակ չի։ Իհարկե կա։ Իհարկե կա։ Այսինքն այնպես չի, որ մարդիկ չեն հասկանում։ Ուրիշ խնդիր է, որ սա ինչքանով է տեղավորվում իրենց քաղաքական շահերի մեջ, իրենց երկրների կամ ավելի լայն կառույցների եւ այլն, բայց սա նույնպես եմ ասում, եթե հետևողական կողմ առաջանա, սա լրիվ ուրիշ իրավիճակ կլինի։ Պանվեկան, ես շնորհակալ եմ ձեզ վերլուծության համար։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ՀՀ վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեկարյանի հետ։ Կանդիպենք վաղը նույն ժամին։ Լավ եղեք։